Հարգելի գործընկերներ, իմ մտահոգությունը կապված է հետևյալի հետ. Եթե նախագիծը, որը բերվել է եւ վերաբերում է փաստորեն սահմանափակումներին, այսինքն սահմանափակվում է եկամտահարկի վերադարձը ըստ էության Երևան քաղաքում փուլ-առ-փուլ, սահմանափակումը վերաբերում է բազմաթիվ քաղաքացիների, որոնք կարող էին պոտենցիալ շահառուներ դառնալ եւ մտադիր էին բնակարան ձեռք բերել այս ծրագրի միջոցով, իսկ սա կարևոր պետական աջակցության ծրագիր է։ Հիմա սահմանափակումը, որպեսզի կարողանանք գնահատել, առաջնահերթ կարևոր է հետեւյալը. արդյոք այս ծրագիրը պետության գնահատում իդեպ նաև օրենքի պահանջը, նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքով հստակ է, նախագիծը եկել է պետական բյուջեի վրա, պիտի տեսնենք իր ազդեցությունը, եկամուտները ավելացնում, թե ծախսերը ավելացնում, թե թողումա չեզոք։ Սա եւ շատ կարեւոր է, որպեսզի ես խնդրեմ նաեւ զեկուցողը, որ դրան անդրադառնա, եթե չի արվել, ապա սա շատ կարեւոր է անել հետագայում ծրագիրը զարգացնելու տեսանկյունից։ Բազմաթիվ մեթոդներ կան, կարծում եմ նաեւ կա մասնագիտական ներուժ դա անելու հետ կապված։ Երկրորդ կարեւոր խնդիրը սոցիալական։ Գիտեք, սոցիալականը Երևան քաղաքում բնակարան ձեռք բերելու թե դուրս ձեռք բերելը շատ անուղակի է, եւ նորից պնդում եմ, որ այո, Երևան քաղաքում կարելի է ավելի սոցիալական բնակարան գնել, քան ասենք Երևան քաղաքից դուրս, եւ դա կապված է ոչ միայն տեղանքից, այլ կապված է բնակարանի գնից, եւ գինը պետք է լինի ավելի առաջնային։ Եւ կներեք մի կարեւոր նաեւ հանգամանք սոցիալականի հետ կապված, եթե ուզում եք սոցիալական բաղադրիչ, ապա օրինակ այս ծրագիրը պետք է կապվի երեխաների թվի հետ, այդ ընտանիքում ով օգտվում է, բնակարան, ուրեմն բնակավայրերի հետ, գործընկերս ասեց, սահմանամերձը, թե ասենք ավելի խոցելի բնակավայր, եւ վերջապես անձի օգտվողի սոցիալական կարգավիճակի հետ, ունի հաշմանդամություն, չգիտեմ, աշխատող աղքատի կարգավիճակ, եկամուտների ինչ ուրեմն շրջանակներում է գտնվում, ինչ չափի եկամուտներ են ստանում, հանրագումարում ընտանիքը, այսինքն սրանք են, որ կբերեն սոցիալականացման ծրագիրը, իսկ այս տարբերակով բնականաբար միայն տարածքային տարբերակմամբ կարծում եմ այդպիսի ուրեմն արդյունք մենք չենք ունենա։ Շնորհակալություն։